Բոլորին, մենք այսօր կխաղանք այն տղու ասածով, Բորուսիա Ֆրեդրիկ ՌՍ բան, իրանց դեմ խաղանք, ես խաղամ Բորուսիա Դորտմունդով։ Այդ տղան որ տեսնես իրեն, քո անպայման լայքի, Ժող ջան, բոլորով պատպիսկա ենք տալի, հասնենք 20 պատպիսչիկ։ Լայքում ենք վիդեոն, բաժանորդագրվում ենք և սկսում ենք ժանգակին։ Դե ինչ, անցնենք խաղին, անցանք խաղին։ Ֆլիկ, պաս, և իրանց մոտ է Վիլյամ Մադսեն և Գուզվաս Լուքասեն։ Օ, հակադրողի սխալ հարվածի։ Ձեզ բանը չնայենք, էլի միանգամից խաղանք, երկար չտևի, եթե ուզում եք, նայենք։ Եվ այստեղ պասը հասավ մեզ, սխալ պաս, սխալ պաս, Օսկար Բուշ, Օսկար Բուշ, և խաղացտոր, խաղադաշտից դուրս ելավ, և սխալմունք եղավ և չկարացանք էլ, մոտ պաս կտանք Էմեքան, և եթե կհասնի Պաուլ Գրոբը, չհասավ, Դանիել Սվենսոն, Դանիել Սվենսոն, պաս Բրանդիտին, Բրանդի, հարված Սևսոն, Դանիել, սխալ հարված էր Դանիելը, Դանիել, խի Դանիել։ Յող, նայ, հիմա եթե լայքում եք վիդեոն, ես գոլ եմ խփում, և պատպիսկա եք տալի, ես գոլ եմ խփում, եթե չէ, ուրեմն գոլ չեմ խփում։ Տեսաք, հələ չեք լայքել վիդեոն։ Խի չեք լայքել հիմա, պատպիսկա տվել։ Ես հələ չեք լայքել, հիմա որ չեք լայքել, հիմա որ դեղին քարտ։ Ինչու դեղին քարտ տվեցի։ Ինչու, ինչու։ Եվ Դանիել Քրիստիանսոն և հեռացում հասի, հասավ, աչքից լայքել եք վիդեոն, չէ, չեք լայքել, խի չեք լայքել, ժողովուրդ, լայքեք, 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 նման լավ դիտում, բան ենք անում, հաուլ դիտում ենք հավքում էլի այդ վիդեոն, այդ տղա ասածով ենք խաղալու, և չեղավ արա, և սխալվեցին, սխալվեցին, աչքից պատպիսկա և լայք են արել, և գոլ, եկեք նայենք գոլը, սիշ գոլ էր, իսկ քանի հոգի է լայքել վիդեոն, ասենց գոլ մտավ, ոյ, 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 ստե ուրախանում են, վայ, գոլը չնայինք, այ, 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 ժողով տեսամ, մի հատ ֆիքսեք այդ պահը, ոնց գոլ մտավ, ես ասի չեք լայքել վիդեոն, բայց ջե, քանի հոգի է լայքել վիդեոն, քանի հոգի, քանի հոգի է լայքել, մալոտ, լավ լայք եք արել, համար է լավ խաղացինք, և հիմա Ջուլիան Բրանդիտ, գրո, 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 գլխով հարված և չէ, շեղ էր հարվածը, շեղ, շեղ, խի, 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 և Մաթիասը Լամբուազեն պաս դողարեց մեջտեղ և նորից նրանց մոտ է և խլեցինք նրանց մոտից և հիմա արագ հակագրոհ և հակագրոհը պաշտպանները փրկեցին։ Ոյ, ստեղ իրանք սխալվեցին և հիմա արագ հակագրոհ, արագ հակագրոհ և այստեղ չգիտեմ սխալմունք կար թե ոչ, էս ում դուրս եղավ, նրանցից էր, մենք հիմա պաս կտանք, վայ, գրոփ խի սխալվեցիր, Եւ այստեղ գնում է դեպի հակագրող։ Եվ խփեցին 1-1։ Նայեք գոլը։ Եվ նա դեպի հակագրող։ Հակագրող, հալա։ Չի շարունակում։ Որ սաց գնդակը։ Եվ հիմա դեպի արագ հակագրող։ Չի շարունակվում հակագրող, ժողովուրդ ջան, խի չեք լավ։ Առաջի խաղակես, առաջի խաղակես վերջացավ և հիմա երկրորդ խաղակեսն ենք սկսում։ Ինձ սկսել է պատպիսկա տվեք ինձ, բարերացագրվեք և լայքեք վիդեոն։ Եվ հիմա դեպի արագ հակագրող, հակագրող են անում, բայց մեր Բորուսիայի պաշտպանները հիանալի, հիանալի փրկում են։ Ուղղակի շատ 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 լավ են փրկում։ Եթե նպատակը ճիշտ է, և Գրոբկոբել փրկեց։ Որսած գնդակը և այստեղ սխալվում կլինի և գոլ չեն կարողանա խփել։ Հիմա և դեպի հակագրող, հակագրող և գոլ չմտավ։ Ինչ անենք ժող, 1-1։ Ես չեմ թողնի պրծնի տենց։ 1-1 չեմ թողելու պրծնի, հələ լիքը ժամանակ կա, ժողովուրդ ջան։ Ուղղակի այստեղ հիանալի տենք խլեցին մեր մոտից և հիմա, և ուզում եմ ասեի հակագրող, բայց չշարունակվեց հակագրողը։ Եվ հակագրող, հակագրողը նորից մեր մոտ է։ Չի, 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 պաս։ Ոյ, յորա։ Ոյ, ես պիրսինգ արա, այսինչ դեբիլ հարված արինք, է, բայց քիչ է մնում, եթե մտներ, ժողովուրդ ջան, էս կլիներ մեր երկրորդ անհնար գոլը։ Առաջի գոլը հիմա հետ տվեք նայեք, առաջի սեյրան։ Խաղում եմ Ռեալ Մադրիդ վs Բարսելոնա։ Շատ հետաքրքիր է անցնում այդ խաղը։ Եվ ինչ, հիմա դեպի արագ հակագրող։ Տանկը և գոլ, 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 գոլ։ Հիանալի, հիանալի գոլ է, նայեք, նայեք։ Ուդար արին, բայց շտանգը կպավ, այստեղ ֆայմեցին և գոլ խփեցին։ Ժողովուրդ ջան, սրա երրորդ մասը կհելնի 5 լայքից, 5 լայքից, ժող, սրա երկրորդ մասը։ Ես ուրախանում եմ մեր գոլի համար։ Եվ արագ, արագ հակագրող, արագ հակագրող։ Դեռ չմտավ։ Մաթեու պաստը։ Կայնի նայում։ Եվ այստեղ, և այստեղ, այստեղ հիանալի, հիանալի կհասնի արդյոք։ Այստեղ կարող է խախտում լինել, որտեղ մի համ տարում։ Այստեղ խախտում։ Դե լավ, խախտում չկար։ Հիմա և արագ հակագրոհ են անում իրանք։ Նրանք մեր պաշտպանները և հիանալի պատկատ։ Հիանալի, հիանալի, հիանալիք է մեր թիմը։ Նայեք, Այս հեռվից ուդար անող Հիանալի էր։ Յո, իմ վիդեոները լայքեք, պատպիսկա տվեք ինձ էլի։ Խնդրում եմ, ես դրա մասը տանջվում եմ լավ վիդեոներ եմ նկարում, բայց դուք ինձ չեք գնահատում ժողովուրդ։ Եվ չէ, այստեղ սխալ արին որ։ Այստեղ սխալ, օ, չէ, вообще սխալ չարին։ Հարված և գոլ 3-1։ Ժողովուրդ ջան, կոմում ուրիշ չի մեկը գրեք։ Օ, օ, դուբլ գրանցեց, դուբլ գրանցեց։ Այստեղ անում ինչ եմ։ Այն կենանք ինչ է սրանում։ Ջուլին Բրանդիտը խփել է երկրորդ գոլ, դուբլ է գրանցել և հիմա կգնա և գոլ 4-1 իրար հետևից վայրկյանը վայրկյան և երկրորդ գոլ նաև դուբլ է գրանցում Գուրիասու և երկու դուբլ գրանցողները իրար երեք Հիանալի խաղ, հիանալի։ Ուղղակի 4-1, սա Ֆրանսիայի համար ուղղակի մինուս է, մինուս։ Եվ 6 րոպե ավելացրեց մրցավարը։ Օй, նա գոնե երկրորդ գոլը խփեմ, բայց չեն խփի, տենանք։ Տենանք, հեռացրեց, հասանք։ Օй, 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 պատկատը չօգնի, բայց ոչ է գոլ խփել։ Այստեղ պետք է Ֆրանսիան երգի այս երգը։ Աղաչում եմ, մի ջան անեք, մոռանալ, արա 2-4, 4-2, բայց դե խաղը վերջացավ այս գոլից հետո, վերջոնը չէ, շվցրու, շվցրու արա, պաս եմ տալի և շվցնում է, նայեք, ասի չէ, և 4-2, ուրիշ թե մեր ասեք, երկու դուբլ գրանցեցինք, դե ինչ, պակապականեր։